2026 թվականի առաջին կիսամյակում անչափահասների շրջանում թմրամիջոցների ապօրինի շրջանառության 2 դեպք է գրանցվել։ Թիվը նախորդ տարվա նույն ժամանակահատվածից 1-ով պակաս է, սակայն խնդիրը շարունակում է մնալ ոստիկանության ուշադրության կենտրոնում։ Թմրամիջոցների կանխարգելման տեսանկյունից մենք սեպտեմբերի 1-ին, այսինքն ուսումնական տարվա մեկնարկով պայմանավորված նաև որոշակի միջոցառում ենք նախատեսում իրականացնել, մասնավորապես տեղեկատվական թերթիկներ ենք փոխանցելու ուսումնական հաստատություններին, որոշ դեպքերում նաև օրինական ներկայացուցիչներին։ Դա կանխարգելիչ աշխատանք է ոչ թե անչափահասների հետ, այլ անչափահասների օրինական ներկայացուցիչների եւ ծնողների հետ։ Տեղեկատվական թերթիկը իրեն մեջ պարունակելու է այնպիսի տվյալներ, որոնք օրինական ներկայացուցիչի համար կարող են հիմնավոր կասկած առաջացնել, որ երեխան օգտագործել է թմրանյութ, ինչպես նաև նման կասկածի առկայության դեպքում վարվեցողության ինչ մեթոդ պետք է ծնողը կիրառել։ Միաժամանակ ուսումնական տարվա մեկնարկին ընդառաջ ոստիկանությունը նաև ուժեղացնում է ծառայությունը։ Սեպտեմբերի 1-ից երկշաբաթյա ռեժիմով անցկացվելու է «Զգուշացեք, երեխաներ են» միջոցառումը։ Խաչատրյանի խոսքով այս տեսակ միջոցառումը նորություն չէ, այն անցկացվում է ամեն տարի նպատակ ունենալով ապահովել երեխաների անվտանգությունը։ Ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելումը, վարորդների, երեխաների ու ծնողների կողմից ճանապարհային երթևեկության կանոնների պահպանության իրազեկվածության բարձրացումը, ինչպես նաև դպրոցների եւ հարակից տարածքներում հասարակական կարգի պահպանությունը։ Ծառայությունը սկսվելու է առավոտյան ժամը 08:00-ից մինչև ժամը 9:30 եւ տևական ընդմիջումով շարունակվելու է արդեն ժամը 12:00-ից մինչև ընդհանուր դասերի ավարտը։ Առավելապես ուշադրություն են դարձվելու հիմնականում այն դպրոցները, որոնք գտնվում են ճանապարհների վրա, հետիոտնային անցումների, հետիոտների փողոցները հատելու եւ տրանսպորտի երթևեկությունը պատշաճ կազմակերպելու նկատառումներից ելնելով։ Երթևեկության մասով աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Բարեկային ծառայությունը օգոստոսի 24-ից անցել է լրացուցիչ ուժեղացված ծառայության դպրոցների բացմանը զուգահեռ հնարավոր խցանումները կանխելու եւ երթևեկությունն առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Ակնհայտ երևում է, որ տրանսպորտային միջոցները Երևանում շատ են, իսկ մեր փողոցները ամենայն դեպս դրա համար նախատեսված չեն։ Շարժը շատ է լինում Երևանի հարակից շրջաններից դեպի Երևան, մենք փաստեր ունենք, որ տարբեր մարզերից Երևան բերում են դպրոցներ, մանկապարտեզներ, այսինքն Երևան քաղաքում այդ պիկը լինելու է։ Մենք այս պայն անցնում ենք ուժեղացված ծառայության, բայց հավատացեք, այդ ուժեղացված ծառայությունը միշտ պահվում է, որպեսզի հնարավորինս խցանումների հարցը կարողանանք լուծել, բայց խցանումների հարցը դա միայն ոստիկանության տիրույթում չէ։ Բայց ոստիկանության ուշադրության կենտրոնում միայն մեքենաների ու խցանումների հարցը չէ։ Երեխայի անվտանգությանը սպառնացող ռիսկերը կարող են սկսվել նաև մեծահասակի անուշադրությունից կամ անտեղյակությունից։ Հենց այդ պատճառով սեպտեմբերի 1-ից հոկտեմբերի 1-ը ուսումնական հաստատություններում իրականացվելու են օրինապահ հետիոտ միջոցառումներ, իրազեկելով ճանապարհային երթևեկության կանոնների, անվտանգ տեղաշարժի եւ ճիշտ վարքագծի մասին։ Այս համատեքստում նաև կցանկանամ հորդոր հղել մեր ծնողներին, վարորդներին, հատկապես ծնողներին ուշադրություն դարձնել տարրական դասարանի երեխաներին, չթողնել առանց հսկողության եւ պարտադիր ուղեկցել դպրոց, չթողնել երեխաներին, որպեսզի իրենց մոտ կրեն արգելված իրեր կամ առնվազն իրենց արտաքին տեսքով ու կառուցվածքով սառը զենքին նմանվող այլ առարկաներ։ Ոստիկանության հորդորն է երեխաների անվտանգությունը չթողնել պատահականության վրա, ճանապարհին լինել առավել ուշադիր, պահպանել երթևեկության կանոններն ու հատկապես դպրոցների հարակից տարածքներում լինել զգոն։ Էլեն Խուդան, Սեյրան Հակոբյան, Հորիզոն։